Սիլվարդ տատիկը այսօր դարձավ 90 տարեկան։ Վարդան, գնանք տորթ ընտրենք բանը Սիլվարդ տատիկի համար։ Մանուշ, չես գալի։ Չէ, ես չեմ։ Մեր տատի համար է, ապե։ Արա մեր տատի համար, արա ջոգում ես այդ տղա։ Մեր տատին, արա։ Իչի էլ է։ Իչի տատի համար է, ախպեր։ Մաքուր ծառայացում է։ Դե իչի ուրեմ։ Ապել է առաջ եկեք սաղդ։ Գնում ենք տատի համար տորթ առնենք, ախպեր։ Ապել այնքան մարդ է։ Բուժը բանակում։ Կադրերում իմ կուրսընկերն է, Անուշ Ավանը, իմ Անուշ ախպերը։ Անուշ Ավան։ Ավան, որտեղ ամեն ինչ անուշ է։ Արա, արի տատի տորթ ընտրենք։ Հեյ, փոքր, արի։ Տատի տորթ ենք ընտրում։ Բարև ձեզ։ Մենք փոքր ինչ նկարում ենք, այնպես որ վրա չգաք։ Էս ինչ է, այս շնորհավորը մերն է։ Ահա, շնորհավոր, սրտիկներով շնորհավոր, հենց սեր է սա, ընդ տատիկի։ Հիմա սերը անցկացնենք, ահա։ Հələ նայ, որ չեկավ Վանուշը, որ Վանուշը գար, ավելի հետաքրքիր կլիներ, որ չեկավ, ոչ շտապ։ Հա, բա կոնյակ էլ պետք է վերցնենք։ Մի րոպե կոնյակն էլ վերցնենք տատիկի համար։ Էսի արդեն տատիկի ծոռնիկի համար ենք վերցնում, որտեղ տատիկը ծոռնիկ ա ունեցել, եւս մեկ ծոռնիկ, 90 տարեկան մեր Սիլվարդ տատիկը։ Ինչ վերցնենք, բարեկամ։ Ինձ թվում է, ինձ զգում եմ, որ պետքա վերցնենք օրինակ